de Rierec. Կարծում էի շատախոս եմ, բայց այսօր հասկանում եմ, Աստված խոսքերը քիչ են, ժամերով խոսել և ոչինչ չասել, լռել մի պահ և ասել ավելին, մի գուցե լրությունս ավելի խոսուն է, բայց ես միշտ նախընտրել եմ ժամերով խոսել, պատմել վաղուց պատմված անցքերը պատմության, հա, հենց այն պատմության, որ դարերով ենք կերտել, և որից այդպես էլ դասեր չենք քաղել, խոսել, խոսել ու կրկին խոսել, միայն սա կերտեցի դպրոցի շենքում, մի գուցե օրինակելի և մի գուցե ծույլիկ եմ եղել, գնահատականները կորզել երբեմն ժպիտով, երբեմն էլ քուն չառած գիշերների, կարմրած աչքերի և աղի արտասուքի շնորհիվ, կյանքը միշտ շպրտում է իր գնահատականը դեմքիս, հաճախ անարդարացի ծուլության պատճառով, արտահեր դասաժամերը լինում, բայց միևնույն է, ես օրզում եմ կյանքից ինձ հասանելիք գնահատականը, ինքնագնահատականի և անդադար խոսելու շնորհիվ բաց եմ թողնում հենց այն կարևորը, հենց այն մեխը, որին զարկելով կստանամ արժանին, բաց թողնել դա մեր գենի կարևորագույն կետն է, ինչպես և խոսել անցյալի մասին, ինչպես և ափսոսալը, պատերով զարկելը և արդյունքում ոչինչ չփոխելը, անցյալով ապրել բնորոշ է հային, բայց անցյալից քաղցր ներկան է, այն ներկան, որ կերտում ենք հենց այս պահին, այս տողերը կարդալիս, հենց այն ներկան, որի ժամանակ քչախոս ենք, այն ներկան, որի ընթացքում նայում ենք դիմացինի աչքերին, մի կողմ դնելով սեփական եսը, մի կողմ դնելով հպարտությունը, հստակ և հաստատուն ասում ենք, չգնաս, դու իմն ես, իմ մարդը, և բնավ կարևոր չէ այդ մարդը, սիրած էակն է, թե գաղափարակից ընկերը, ուղակի պետք է մի կողմ դնել եսասիրությունըդ, երբեմն վիրավորանքըդ, ամուր բռնել այն ձեռքը, որ քեզ ապրեցնում է, շատախոս լինելը դա իմ թուլությունն է, բայց սովորում եմ նաև զուսպ լինել, բարեր ընտրելիս։Regina Amatunii.